Ֆորտունա եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը գլխավոր թողարկմամբ բարեկցես։ Եվ այսպես լորու մարզպետարանում հերթական աշխատանքային խորհրդակցության ընթացքում մարզի ղեկավարը խիստ հանձնարարականներ է տվել անդրադառնալով դպրոցներում վերջին զանգի արարողությունների կազմակերպմանը։ Դրանք պետք է լինեն առանց ավելորդ ծախսերի և շքեղությունների, Արթուրն Ալբանդյանի պահանջն է կրթության վարչությունից։ Մարզում աղբահանության խնդիրը ևս օրակարգային են, Ալբանդյանի հանձնարարությամբ շահագրգիռ կառույցները թեմայի վերաբերյալ շրջաբերականներ կստանան։ Ինչ պետք է անել, որպեսզի վերջին զանգը ծնողների համար չդառնա բեռ և կամ զբոսաշրջության սեզոնին աղբահանությունը պատշաճ իրականացվի։ Անահիտ Կարապետյանն է ներկայացնում այս և այլ հանձնարարականների մանրամասները։ Առաջին զեկույցն աշխատակազմի ղեկավարին էր Նարեկ Սարգսյանն անդրադարձավ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի ղեկավարի կողմից տրված հանձնարարականների կատարման ընթացքին։ Արթուրն Ալբանդյանի համապատասխան հանձնարարության փոխմարզպետները եղել են մարզի խոշոր համայնքներում, մասնակցելով դրանց հինգամյա զարգացման ծրագրերի հանրային քննարկումներին։ Մարզպետն էլ հավելեց, որ շաբաթվա ավարտին Լոռու մարզի 4-5 համայնքների կողմից ներկայացված լավագույն զարգացման ծրագրերը կքննարկվեն վարչապետի կողմից հրավիրված խորհրդակցությունում։ Հետևողական լինել համայնքների հատկապես հողի հարկի, հողի և գույքի վարձակալության գումարների հավաքագրմանը հանձնարական նողվեց փոխմարզպետներին։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաշ Պապոյանի տեղեկացմամբ ապրիլի 21-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրումը կազմել է տվյալ ամսվա 45.3%-ը։ Հողի հարկի մասով պլանավորված 3 միլիոն դրամի դիմաց հավաքագրվել է 10.30%, գույք հարկի մասով 51 միլիոն դրամի դիմաց 25.850.5%։ Տեղական տուրքի կատարվականը կազմում է 73%, պետական տուրքինը 68%, իսկ վարձակալությանը 37.3%, այսինքն պլանավորված 18 միլիոն դրամի դիմաց հավաքագրվել է 6.732.000 դրամ։ Վերջին 3 ամիսներին հողի հարկի և վարձակալության հետ կապված բաց ունենք, և մենք ամեն ինչ անելու ենք, որ այս ամիս այդ բացը լրացնենք, որտեղ նախորդ ամիս որոշ պայմանավորվածություն կար, մենք չկարողացանք այդպես այդ պայմանավորվածությունը կատարենք, դրա համար պիտի ամեն ինչ անենք, ուշադրություն եք դարձնում հիմնականում հողի հարկին և հողի գույքի վարձակալությանը։ Սպիտակի տարածաշրջանի որոշ համայնքների ղեկավարներ դժգոհություն են հայտնել, որ չնայած գումարները հավաքագրված և փոխանցված են, սակայն պետական աջակցության մաչելի գներով տրվող կանանացան ծորենի և գարուսերմացուն դեռևս չեն ստացել։ Համայնքի ղեկավարներ ունենք, ինձ զանգել են սպիտակի տարածաշրջանից, դժգոհում են, որ պարտանյութը տեղ չի հասել, փողը վաղուց վճարել են, սերմացուն տեղ չի հասել, փողը վաղուց վճարել են։ Յուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը պարզաբանեց, որ պատճառները տեխնիկական են և առաջիկա օրերին սերմնացուն և պարարտանյութը ամբողջությամբ կհասնի հասցեատերերին։ Կավ չունի, ուզում է 10 կիլո ուրեմն լինի, հիմա գարնանացանը որ անցավ, ուզում է 100 լինի, ուզում է 200, գարնանացանը ես ուղղակալության տնօրենի հետ խոսացի, ես երեք օրը որ ազատ էին, դրա համար այսօր պետք է ուղարկի։ Այդուհանդերձ մարզպետը խիստ հանձնարարական հնչեցրեց։ Կասես մարզպետը խորհրդակցության ժամանակ հարցը բարձրացրել ասելմացուի, դու ինչի կարիք ունես, պարտանյութը հասկացան, մեր շապատ կարիք, բայց ասելմացուի հետ կապված ինչ խնդիր կա։ Որ ընդրանի ես երեք եմ հետ խոսացրել։ Եթե երեք խոսել ես ուրեմն պատասխան եմ, սպարիք չէ, բայց խորհրդակցությունը որավարտել, միանգամից գյուղապետի հետ խոսես։ Ինչ վաբերման Արթուրն Ալբանդյանի նախորդ չապատ տրված հանձնարականին գարնանացան ցորենի և գարուսերմացուն առաջնահերթության բախշվել է այն համայնքներին, որտեղ աշնանացան ցորենի շուրջ 1000 հեկտարի ցրտահարություն է տեղի ունեցել։ Վարչության պետը տեղեկացրեց, որ հանձնարարությունը լիովին կատարված է։ Հակոբյանը հայտնեց նաև, որ գյուղատնտեսության նախարարության կողմից 550 կիլոգրամ մկնդեղ է ստացվել, որը կօգտագործվի 6800 հեկտար տարածքի համար։ Հաջորդ հանձնարարականը կրթության ոլորտին էր առնչվում անդրադառնալով պաշտպանության նախարարության կողմից օրերս անց կացված ազգ բանակ համաժողովին և վերջինիս ընթացքում քննարկված նոր նախաձեռնություններին «Պատիվ ունեմ և ես եմ» նախագծերին Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավարին, կրթության, մշակույթի և սպորտի վարչությանը զորահավաքային նախապատրաստության բաժնին հանձնարարեց համագործակցաբար աշխատանքներ իրականացնել համայնք, դպրոց, սինկոմիսարիատ կապ ամրապնդելու դպրոցներում նախագծերի վերաբերյալ իրազեկման աշխատանքներ իրականացնելու ուղղությամբ։ Վերջին դասի միջոցառումների անցկացման վերաբերյալ ևս խիստ հանձնարարական է հնչեցնում Արթուր Նալբանդյանը, միջոցառումները դպրոցներում կազմակերպել առանց ավելորդ ծախսերի և շքեղությունների։ Չափից դուրս հետևողական են լինելու, որպեսզի որևէ մի դպրոցից մենք դժգոհություն չունենանք, որևէ մի դպրոցից, որովհետև արդեն իսկ սկսվել են միջոցառումների ծրագրեր կազմել, նախապատրաստական աշխատանքներ տանել, դպրոցում
20-25 աշակ եվ կա, փորձում ենք 25-ն էլ նույն համազգեստով, եթե դա մեզ գումարների հետ կապված չի, փաստացի թողան է, բայց եթե դա պետք դպրոցի դասանի 50%-ի մոտ դժգոհություն առաջացնի, ինչա դպրոցում մի ծնողը լավ ապրում և ուզում է, որ իր երեխեն $300-ից $500 ինչ որ մի շքեղ շորով վերջին դասին մասնակցի, բայց մեր խնդիրը դա չէ, և հետո իր նայում է, ծնողն է պատրաստ է յուրաքանչյուր ծնող իր երեխի համար ցանկացած ծախսի, կրնեն վարկեր են վերցնում, կրնեն չգիտեմ հարավարից են պարտկանում, իրար տեսնելով ընկնեն մրցակցության մեջ, բայց մեր խնդիրը նորից եմ կրկնում, նորմալ վերջին դաս անցկացնելը, որոն առաջավոր երևույթներից և ավելնով շքեղություններ առաջացնող ցանկացած միջոցառումից մենք պետք է ուղղակի զրծնենք, սա որպես հանրահարական ուղարկում ենք նորից բոլոր դպրոցներին, և հանրահարականի տակ նշում ենք մեր թեշկցի համար ապարը, ես գիտեմ երկու կողմից էլ դժգոհություններ լինելու, որովհետև նախորդ տարիներին նորից եմ կրկնում, ավելի շատ դժգոհում է, որ չեն թողնում, որ իրավճող միջոցառումներ անցկացնեն, բայց ոչինչ, թող դժգոհ են դրա համար։ Արթուր Նալբանդյանն անդրադարձավ նաև համայնքների ղեկավարների հետ աշխատանքին, խստիվ հանձնարարելով հետևողական լինել ինչպես ընդունված որոշումների օրինականության ապահովման, այնպես էլ դրանց իրականացված ծրագրերի հարցում։ Զբոսաշրջության սեզոնին ընթառաջ էլ նա մեկ անգամ ևս անդրադարձավ մարզի ողջ տարածքում աղբահանության պատշաճ իրականացմանը, չնախատեսված վայրերում ապօրինի կերպով աղբաթափություն կատարելու խնդիրներին, հանձնարարելով շրջաբերականներ ուղարկել բոլոր շահագրգիռ կառույցներին այս հարցում հետևողական լինելու համար։ Ու ամեն սեզոն մենք սպասում ենք գետը վարարի, որ գա մեր կեղտերը մաքրի։ Հիմա համայնքի ղեկավարները հստակ հրանք ստացել են, փորձում են ինչ-որ բան անել, այստեղ պետք է խնդրենք նաև մեր լրատվամիջոցներին մեզ օգնության հասնեն, եթե ունենք կադրեր, փաստեր, չնայեն նրա ով լինելը, եկեք տանք եթե, եկեք այդ մարդուն պախարակենք, թողեք մարդը իմանա է, որ ինքը այդ քաղաքի թշնամին է, ուղղակի փնթի վիճակատիրում, իրենց նմանների պատճառով, մաքուր Հայաստան ծրագիրը վերաբերում է նաև լոր մարզը, ճիշտ է, մենք մի քանի շաբաթ առաջ քննարկեցինք, խոսեցինք շաբաթօրյակների մասին, նախորդ շաբաթը մենք ինքներս շաբաթօրյակին ակտիվ մասնակցեցինք, փորձեցինք նաև օրինակ ծառայել, բայց շաբաթօրյակներով մաքուր պահել ուղղակի հնարավոր չի, եթե համայնքի ղեկավարը համայնքում ճիշտ աշխատանք չի կարողանում իրականացնել, ուղղակի մենք փաստի առաջ ենք կանում, ամբողջ մարզը դարձնել են կախպանոց, ես նաև մի բան չեմ կարողանում հասկանալ, իրեն հարգող համայնքի ղեկավարը, իրենք ունի կեղտոտ ճանապարհով անցնի ու գնա համայնք։ Աշխատանքային խորհրդակցությանը վերհանվեցին այլ հարցեր, քննարկվեցին ու տրվեցին այլ հանձնարարականներ։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցին նվիրված միջոցառումները շարունակվում են, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում վստահ են, որ նման հանցագործությունները չունեն վաղեմության ժամկետ և հայը այսօր պետք է առավել պահանջատեր լինի։ Գոհար Մովսիսյանն է շարունակում։ Հայոց մեծ եղերնի 102-րդ տարելիցին նվիրված միջոցառում էր կազմակերպվել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Միջոցառման նախաձեռնողներն ու մասնակիցները 10-րդ Բ դասարանի աշակերտներն են, Աստղիկ Ալիխանյանը նախաձեռնողներից է, ասում է՝ ի տարբերություն այլ միջոցառումների ոգևորությունը մեծ էր աշակերտների շրջանում, քանի որ հենց միջոցառման գաղափարը պարտավորեցնող էր, մեծ թվով աշակերտներ ներգրավվեցին։ Ուզում ենք ասել, որ քանի տարի էլ անցնի, հաստատ սպիները չեն լավանում, մեր վերքերը դեռ բաց են, մենք միշտ էլ հիշում ենք, անկախ նրանից քանի տարի է անցնում։ Ցավով ենք հիշում ամեն անգամ, բայց միևնույն ժամանակ չպետք է մոռանանք, որ այսօրվա դարաշրջանի մարտահրավերներին դիմակայելու համար մենք պետք է և պարտավոր ենք մաքրել մեր արցունքները,
պետք է մեր բողոքի ձայնը բարձրացնենք, բարձրաձայնենք մեր պահանջը եւ լինենք հետեւողական եւ համառ։ Եվ այսօրվա միջոցառումը մեր աշակերտների միջոցով մենք փորձել ենք հենց իրենց հոգու ճիճը արտահայտել։ Եվ ես վստահ եմ, որ կգա մի օր, երբ որ մեր այս պատանիների հոգու ճիճը արձակած իլուր աշխարհի բոլորին լսելի կդառնա։ Մեկ ժամից ավելի տևած ցերեկույթը հարգանքի տուրք էր 1915 թվականի ապրիլի 24-ից ցեղասպանության զոհ դարձած 1.5 միլիոն անմեղ նահատակներին։ Աշակերտներից յուրաքանչյուրը մեր պատմական հայրենիքի մասունք դարձած մի պատառիկն էր մարմնավորում։ Մուշ, Անատոլիա, Կոստանդնուպոլիս, Վան, Կարին, Շենու ծաղկում բնակավայրեր, որ թուրք ջարդարարների ձեռքով արյունով ներկված ավերակների վերածվեցին, հայաթափ եղան։ Հայի պատմական հիշողությունն արթուն է եւ աղաղակելու է այնքան, մինչեւ որ չլինեն արևելյան ու արևմտյան Հայաստաններ, լինի մեկ հայրենիք հզոր ծովից ծով։ Շնորհակալություն հայտնել մեր 10-րդ դասարաններից, նրանց Սասկեր Լուսինե Սարգսյանի մեր ավագ դպրոցի ղեկավարությունից նման միջոցառում կազմակերպելու համար։ Իհարկե, տխուր է այսօր, բայց ես նայելով մեր երիտասարդներին համոզված եմ, որ ասում են, որ Մոխրից Փյունիկի նման պատկանում է մեր ազգը վերադառնում, դա այսօրվա մեր երիտասարդներն են։ Մեր երիտասարդները այդ անմար գրաքն են։ Ցերեկույթի ավարտը լավատեսական շեշտադրում ուներ՝ միավորվել մերօրյա Հայաստանի շուրջ։ Հենց այս խորհրդանիշ Հայաստանի շուրջ են համախմբվում մեր կորսված հայրենիքի մեծ ու փոքր բնակավայրերը։ Միջոցառումից հավասարապես տպավորված էին թե մասնակիցները եւ թե հանդիսականները։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Թումանյանի տարածաշրջանի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները սննդամթերք են ստացել։ Նշեմ, որ այս նախաձեռնությունը կրում է ավանդական բնույթ եւ առաջիկայում նմանօրինակ աջակցություն կստանան նաեւ մարզի մյուս տարածաշրջանների բոլոր մանկապարտեզները։ Վերջին օրերին Թումանյանի տարածաշրջանը բեռնատարների երկրորդ կանգառն էր, դրանից առաջ աջակցություն ստացան Վանաձորի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Ինչպես նախապես տեղեկացվել էր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից, Լոռու մարզում շարունակվում է սննդամթերքի բաշխումը նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Գործընթացը Վանաձորում ավարտելուց հետո բեռնատարները կանգառ են Ալավերդի քաղաքում։ Թումանյանի տարածաշրջանի բոլոր շուրջ 20 մանկապարտեզները արդեն ստացել են Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող սննդամթերքը։ Նախաձեռնության նպատակն է առավել հագեցած դարձնել երեխաների սննդակարգը եւ աջակցել սուղ միջոցներ ունեցող համայնքներին։ Կրթարանները մշտապես պատգամավորի ուշադրության կենտրոնում են։ Կարեն Կարապետյանը քանիցս հայտարարել է, որ կրթության ոլորտի առաջընթացը պետք է սկսել այստեղից։ Բոլոր նախակրթարաններին ծննդամթեր հատկացնելու պրոցեսն է հիմա գնում մարզի բոլոր 100-ից ավելի նախակրթարաններին, եւ ինչպես միշտ այս անգամ նույնպես մեր պատգամավորը ոչ մի խոստում էլ չտվեց, եթե հիշում եք, բայց գործը արվում է եւ պետք է արվի, որտեւ այս ընտամտերքը իրոք փորձը ցույց տվեց, որ շատ է պետք մեր նախակրթարաններին, որպեսզի բազմապիսի ընտամտերք լինի, թարմ լինի։ Թումանյանի տարածաշրջանի համայնքների եւ մասնավորապես շրջկենտրոն Ալավերդի քաղաքի մանկապարտեզներում լավ գիտեն այս աջակցության նշանակությունը, ամիսներ շարունակ կարողանում են ըստ պահանջի կերակրել փոքրիկներին, մինչեւ անգամ խնայողություններ անելու հնարավորություն է տրվում, որն էլ ծախսվում է այլ կարևոր խնդիրներ լուծելու համար։ Ամենակարևորը, սակայն, հարյուրավոր փոքրիկների ճիշտ սննդակարգն է, ասում են, եւս մի քանի ամիս այս հարցում անհանգստանալու առիթ չեն ունենա։ Շուրջ արդեն 10 տարի ավել է, մենք նրանից ստանում ենք սնունդներ, որը ավելի է լիարժեք դարձնում մեր երեխաների ամենօրյա ճաշացուցակը, երեխաների եւ առողջության եւ աճի զարգացման համար սա մեծ ներդրում է։ Միշտ մեր համայնքի կողքին ա եղել, մեզ օգնել է մանկապարտեզի
սննդի հարցով եւ մնացած այլ հարցերով։ Պարոն Կարապետյանը առաջին անգամ չէ որ օգնություն է ցուցաբերում մանկապարտեզներին, հատկապես ընդամթերքի առումով։ Այնքան է կարևոր, որ նախադպրոցական հաստատությունում է զարգանում երեխան, նրա ֆիզիկական աճը, առողջության ամրապնդումը, պես որ այս հավելավճար սննդը իհարկե շատ կարևոր է երեխայի զարգացման համար, առողջ սերունդ դաստիարակելու կրթելու գործում։ Մարտի 5-ը խոստումներ չի տալիս, բայց մշտապես մեր թիկունքում մենք զգացել ենք իրեն թիկունք լինելու կարգը, որ մշտապես ուշադրության կենտրոնում է պահում նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Բացի պարբերաբար սննդամթերքի հատկացումը, Ալավերդիում ևս մեկ կարևոր ներդրում են մատնացույցանում՝ Կարապետյանների ընտանիքի 5 միլիոն դոլար ներդրումը, մանկապարտեզների կառուցման ծրագրում նաև այս քաղաքն է։ Շենքի կառուցումը ակտիվ ընթացքի մեջ է։ Տաշիրի և Ստեփանավանի արդեն շահագործվող մանկապարտեզներին առաջիկայում կավելանան նաև Ալավերդու, Սպիտակի և Իջևանի գերժամանակակից մանկապարտեզները։ Մեր նախադպրոցական հաստատությունների ես էլ որիորդ անգամ է իրակողմից օգնությունա ցուցաբերվում, որը իր հերթին համ բազմազանությունն ավարտացնում սննդի երեխաների, համ մեծ օգնությունը համայնքային բյուջեին, որովհետև կապված ֆինանսական խնդիրների հետ սա մեծ օգնություն է մեզ համար։ Կարող եմ ասել, որ շարունակվում է շինարարությունը նաև նոր մանկապարտեզի, արդի մանկապարտեզա լինելու։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին սննդամթերքի բաշխման գործընթացը այսքանով չի ավարտվում, շուտով աջակցության պետք է սպասեն մարզի մյուս համայնքների մանկապարտեզները։ Սարգիս Ոգորյան, Արենավաքյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Վահագնազոր համայնք, որտեղ մի ընտանիք մնացել է անօթևան։ Բանն այն է, որ համայնքապետարանը միջոցներ չունի, որպեսզի աջակցի հրդեհից տուժած ընտանիքին։ Դիմել են մարզպետարան և սպասում են արձագանքի։ Ապրիլի 10-ի գիշերը բռնկված հրդեհի հետևանքով Մարտիրոսյանների ընտանիքը զրկվել է Վահագնածոր համայնքի իրենց տնից։ Իրենց եվականատես հարևանների խոսքով հազիվ են կրակներից դուրս եկել։ Ինձ զորով քաշտալով տարան, ամուսնուս հետ սայլակից բռնած իջացրեցին, մեր իջնելու հետ արդեն շիֆրներն արդեն մեր գլխին էին թափվում, այդ ճրճրթունով։ Դե մինչև տեղի զերկացա, կալյասկա նստեցի, դուրս եկա, արդեն վերևից թափում էր, այդ պենոպլաստը վառած էր, թափում էր։ Հասցրի մի կերպ տանից դուրս գամ։ Ընտանիքի հայրը Արթուրը առաջին կարգի հաշմանդամ է, անվասայլակով է տեղաշարժվում։ Կինը ևս առողջական խնդիրներ ունի, սակայն երբեք չեն դժգոհել կյանքից, երբևէ մեկից օգնություն չեն խնդրել և ապրուստը վաստակել են արդար քրտինքով, նույն երբ նաև ուսման են տվել իրենց երեխաներին։ Զորուր էինք ստեղծել, էլի կա, ունեցել ենք, հա, մեծերներ են օգնելու, որ արդեն, բայց դե այդ դեպքից հետո, ամուսնուս դեպքից հետո, սայլակով, այդքան էլի ստեղծածը, ինչքան դժվար կներ, երեխեքի բերանից կտրել ենք, թե ուսման էլ եմ տվել, արել ենք, դրել ենք, մենք էլ էինք ուզում մի քիչ մարդավայել ապրեինք, բայց դրան էլ չհասանք։ Արել ենք, ստեղծել ենք, մեքենա էլ ունեինք, սառնանել մի բան ունեինք, վերջի անգամ կոմպյուտերը վերցրինք, բայց դա կոմպյուտերը ոսկու վարկով վերցրինք այդ բանկը, բանկը մատարել ոսկին։ Այսինքն գումարը դեռ չեք մարել։ Չէ, չէ։ Ու այդվել է։ Հա, մի անգամ այլ բռնկվեց, զանգեցին պաժարնի, բաժանն եկա, բայց արդեն լրիվ վառվել էր։ Ինը հասել են, որ արդեն վերևն էլ վառվում, ներքևն էլ վառվում, էլ տուն մտնելու հնարավորություն էլ չեր եղնի, որ գոնե մի ապսե, մի որևից է բան տանից հանեինք, բացարձակ քամին հետո ուժգին բռնկվեց, հնարավոր չէր, բարերով ասելու չէր, կեսուր կեսրարը ժամանակին անասուն են պահել, լավ արե, դրել են ամեն ինչ, ինքն է գիլա լավ օժիտով, լավ եղածով, դաշնամուրից հետ, չգիտեմ, կարի մեքենայից հետ, որպես տուն, բացառություն էր թաղում, ամեն ինչը տեղ դե պալասներով, խալիներով, չգիտեմ։ Լավ տղա, ոնց կարելի ամեն ինչ իրավ, համոտները, տուն վառվել է, բանել է, հանցոր, սաղ
դժվար բան կա այս տեղու վրայով։ Հրդեհի հետևանքով տանգույքից ոչինչ դուրս բերել չի հաջողվել։ Միայն դեռ չմարած վարկերն են մնացել ու տուգանքը։ Ընտանիքը ներկայումս ժամանակավորապես բնակվում է հարազատների տանը, որոնք շուտով վերադառնալու են։ Վահագնաձորի գյուղապետի խոսքով համայնքի միջոցները բավարար չեն պատշաճ օգնություն ցուցաբերելու համար, ուստի դիմել են մարզպետարան։ Դիմել ենք, դե նոր ա եղել, դիմել ենք, անձամբ դիմել ենք մարզպետին, առայժմ դեի հարկը նոր ա եղել իրանք, իհարկե պատասխանները առայժմ չկա։ Ունենց անձնական, ասենք տեսնենք ինչով կարող ենք օգնել, մենք էլ ենք ինչ-որ բան ենք հավաքում, մեր գյուղապետարանը կօգնի, բայց ասենք մեր բյուջեի սղության պատճառով ընդամենը ժամանակի հարց ունենք, այդ ժամանակը մի երկու ամսվա մեջ մենք էլ կօգնենք պարտադիր։ Մարտիրոսյանների ընտանիքը աջակցության կարիք ունի։ Օգնել ցանկացողները կարող են դրամական փոխանցում իրականացնել նշված հաշվի համարին կամ զանգահարել նշված հեռախոսահամարով։ Հերմինե Յավրյան, Համլայթ Պապանյան, Մոլորակ։ Մարզական լուր և Վանաձոր, որտեղ տեղի է ունեցել սամբոում շամարտի կրտսեր պատանիների առաջնություն։ Նախաձեռնողը սպորտի բաժինն է, մրցանակը 10 քաշային կարգերում մեդալներ ու պատվոգրեր։ Ըստ նախաձեռնողների, ըմբիշների համար սա լավ ստուգատես է, հենց այս առաջնությունների ժամանակ վերջիններս կարողանում են փորձ ձեռք բերել, որն էլ նպաստում է, որ առավել մեծ մրցաշարերում բարձր են պահում մարզկենտրոնի պատիվը։ Բոլորովին վերջերս Եվրոպայի առաջնությունից վանաձորցի ըմբիշները վերադարձել են արծաթե և բրոնզե մեդալներով։ Շարունակում է Հերմինե Յավրյանը։ Վանաձորում անցկացվեց մենապայքարային մարզաձևերի ծամբոմ շամարտի քաղաքային առաջնություն, որին մասնակցում էին Հայաստան Մարզական Միության, Գագիկ Ղազարյան մարզակումբի և Գուգարքի մարզադպրոցների 50 ըմբիշներ։ Կրտսեր տարիքի պատանիների առաջնության հերթական գոտեմարտում որոշվում էր մարզիկների ֆիզիկական պատրաստականությունը։ Մրցակորգի վրա վիճակը լարված էր, մրցակորգից այն կողմ ավելի։ Երկրպագուներն ու մարզիչները ոգևորում էին ըմբիշներին, վերջիններս էլ ցուցաբերում էին դիտարժան մրցակցություն ու բուրըն մարտեր։ Մրցակցությունը մրցակցություն, սակայն հաղթեց ընկերությունը, ոտքի վնասված կստացած ընկերոջը մրցակիցը ուսերի վրա տարավ, չուշացան նաև ներկաների ձափողջունները։ Առաջնությունը ընդանում է դրվ միջազգային կանոնակարգին համաձայն, ասեմ, որ մեր պատանիները շատ լավ են պատրաստված։ Առաջնությանը ներկային սամբոյի Եվրոպայի առաջնությունից վերադարձած մեր մարզիկները Արթուր Մանուկյանը արծաթե և Անիտեր Հովանիսյանը բրոնզե մեդալներով։ Սա Անի երկրորդ մասնակցությունն էր և երկրորդ բրոնզը։ 44 կիլոգրամ քաշային կարգով 4 մաս մրցակից էին, մրցում էին ռուսի, բուլղարացու և մոլդովացու հետ։ Փորձ եմ ձեռք բերում, որպեսզի ես ավելի լավ կարողանամ հանդես գամ աշխարհի առաջնությունը։ Այ հոկտեմբերին։ Այսպիսով մարտերից հետո հայտարարվեց 42 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղը գրավեց Ալեքսան Ղալաչյանը, 45 կիլոգրամ քաշային կարգում Լևոն Ղարագյոզյանը, 48 կիլոգրամ քաշային կարգում Արտյոմ Սոլոմոնյանը, 52 կիլոգրամ քաշային կարգում Ռասմիկ Վարդումյանը, 56 կիլոգրամ քաշային մարզիկների շրջանում հաղթողի կոչումը նվաճեց Գևորգ Վարդումյանը, 60 կիլոգրամների շրջանում Ռոբերտ Սահակյանը, 65 կիլոգրամ քաշային կարգում Մհեր Աշուղյանը, 70 կիլոգրամ քաշայիններից Յուրի Մացակյանը, 75 կիլոգրամ քաշային կարգում Վրեժ Պլյուզյանը և 75+ կարգում Սամվել Գևորքյանը։ 10 քաշային կարգերում հաղթողները և լավագույն երյակում հայտնված մարզիկներն արժանացան քաղաքապետարանի մեդալների և պատվոգրերի։ Առաջնության կազմակերպման աջակցելու համար շնորհակալագրերով պարգևատրվեցին Գագիկ Ղազարյան մարզակումբի կոլեկտիվը, մրցավարներն ու դատավորները։ Սամբոյից երրորդ մրցումս է, իսկ ես ջուդոյից դեմ ընդհանրապես սա 17-րդ հաղթանակս է։ Մի ամիս այն պարապում է ես մրցումի համար, դժվար մրցում չէր, քաղաքի մրցում էր, բայց որոշել էի, որ սկզբից նպատակ էի դրել, որ առաջ տեղն եմ։ Պատրաստվում ենք արդեն հաջորդ աստիճան բարձանում ենք, որպեսզի հասնենք արդեն ուրիշ հաջողությունների։ Առաջիկայում ևս առաջնություններ սպասվում են, Գևորգ Մացակյանը մարամասնեց։ Առաջիկայում նույնպես ուրեմն մեկ մենապայքարային մարզաձևերն են մեկնարկել, ինչպես գիտեք, ամսի վերջին ուրեմն
կմեկնարկի ծանրամարտի առաջնությունը, այնուհետև մայիս ամսին կմեկնարկեն ջուդոյի եւ մշամարտի առաջնությունները մեր պատանիներին։ Ապրիլի 20-ին ուրեմն Երևանում Հայաստանի առաջնությունը մեկնարկելու ջուդոյի առաջնության, իհարկե մեր սամբիստերս նույնպես կմասնակցեն այդ առաջնության այս տարիքային խմբերից, այնուհետև հուշամրցաշարքը մայիս ամսին, և դրանից հետո արդեն կդնենք քաղաքի առաջնությունը, ջուդոյի քաղաքի առաջնությունը։ Կարծես սամբոյի և ջուդոյի մեծ ջուդոյիստները այդ մրցաշարերին մասնակցում են, տարբերություն չլինում սամբիստի թե ջուդոյիստի։ Միշտ է լավ են մասնակցել մեր թե ջուդոյիստները, թե սամբիստները, հուսով ենք լավ կմասնակցեն։ Ցանկանանք հետագա հաջողություններ մեր մարզիկներին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կանխատեսումները Վարկյան Դերանձարնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evaden ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 27-ից 28-ը մայիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 29-ից 30-ը կեսորից հետո շրջանների մեծ մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, 8-ի ջերմաստիճանն ապրիլի 27-ից մայիսի 1-ն աստիճանը բարձր կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Գիշերը կանխատեսվում է 1 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, առանց տեղումների եղանակ են կանխատեսել օթերևութաբանները, սակայն սպասվում է անպամածություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն Առավոտյան ժամանին կգրանցի 14 աստիճան տաք, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 3 ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, 8-ի ջերմաստիճանը գիշերը կբարձրանա 3 աստիճանով, Ստեփանևանում գիշերը կդիտվի 3 ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն Առավոտյան ժամանին կգրանցի 15 աստիճան տաք, Վանաձորում եղանակը խոստանում է լինել առանց տեղումների և արևային, Երևանում ապրիլի 27-ից 28-ը մայիսի 1-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 29-ից 30-ը կեսորից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ, գիշերն այստեղ կանխատեսվում է 4 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպիտները թող լինեն շատ ցտեսություն։